Organismul vorbește organic gordoneuțean xatarume, bătăsăbare azdum merkensagerpi, iev kianki voragi vrea. Hachach ihai tengalis xantirner voronț veratsume, iev axtorușume, hnara vore miain masnagita kankentron nerum. Stotanu spazm, aist temai șurgen kaisor zruțelu, Aeroflex, arocciakan spa kentroni himnadir tenoren, Armine Grigoriani het. Ողջույն, Տիկին Գրիգորյան. Բարև ձեզ. Ինչ է ստոծանու սպազմը եւ ինչպես է այն դրսեւորվում։ Ընդհանրապես շատ քչերը գիտեն երևի որտեղ է գտնվում ընդհանրապես ստոծանին եւ ինչ է այն։ Ստոծանին դա մեր ամենահզոր մկանն է, որը տեղակայված է կրծքավանդակի հենց կողոս քրերի ներքևում, կարծես կիսում է մարդուն, կրծքային խորոչ է, որով այն այն խորոչից։ Ընդհանրապես մարդու օրգանիզմում կան 3 ստոծանիներ՝ մեկը գլխում, մյուսը թոքերի հատակում եւ մյուսը կոնքային։ Եվ բոլորը մեկը-մեկի հետ կապված են, սրանք մկանային օրգաններ են։ Եվ այս մկանը կպչելով հետևից ողնաշարին, ունի ոտիկներ, վերևում կպչում է ընդհուպ պարանոցային հատված, մինչև համարյա գլխուղեղ այդ մկանային խմբերին, ներքևում երիկամների շրջանում, ստոծանում վերևում գտնվում են թոքերը եւ սիրտը, եւ ստոծանում միջով են անցնում կարևորագույն օրգաններ՝ կերակրափողը, շնչափողը, բրոնխները արդեն մտնում, բայց դեպի ներքև գնում են շատ կարևոր անոթներ, աորտան, սրտից, այսինքն բոլոր հոսքերը, արյան, հեղուկների, ավշի իրականանում է հենց ստոծանու միջոցով։ Ստոծանու աշխատանքը գմբեթանման օգնում է թոքին արտաշունչի ժամանակ կեղտոտ օդը դատարկել եւ շնչի ժամանակ հանգստանալով ծավալը բացում է եւ թոքը արդեն լցվում է թթվածնով։ Եվ այս շարժման ժամանակ պատկերացրեք, ինչքան մկանային խմբեր ու ինչքան օրգաններ են սկսում աշխատել։ Ներքևում ամրացած են լյարդը, ստամոքսը, ենթաստամոքսային գեղձը, անգամ հետևից երիկամները, վերևում, ինչպես նշեցի, գլուխ գնացող անոթներն են հենց անցնում այս մկանային խմբերով, եւ կողային մկանների օգնությամբ, երբ կատարվում է այս շնչառական պրոցեսը, ստոծանու հետ միասին հսկայական շարժունակություն է ապահովում բոլոր հեղուկների, հոսքի, բոլոր նյարդային ազդակների։ Եվ երբ որ ստրեսային վիճակում եք, երկար ժամանակ նստած եք, տարել եք որոշակի տրավմաներ, գրեթե միշտ ազդում է այս ամեն ինչը ստոծանու աշխատանքի կցկողականության վրա, այսօր ստրեսային պատճառներով առաջինը քարանում է, կարծրանում է ստոծանին եւ դա գնում է սպազմի մեջ։ Սպազմի ժամանակ սկսում են արդեն վատ աշխատել թոքերը, վատ է կծկվում սիրտը, դուք սկսում եք սրտխփոցներ ունենալ, շնչարկելություն, այսինքն բոլոր օրգան համակարգերի վրա կարող է ազդել ստոծանու սպազմը։ Հիմնականում ստոծանին կարող է տարբեր պատճառներից լինել սպազմի մեջ, անգամ երբ գազավորվում է, մարսողությունը վատ է լինում, անմիջապես սեղմում է վերև ստոծանում, անգամ ցավը կարող է խփել սրտին, խփել ողնաշարին, քանի որ այդ մկանը բոլոր կողմերից կպված է թե ողնաշարի հետ, թե ներքին օրգանների հետ, դրա համար ստոծանու հետ կապված շատ-շատ կարևոր դիտարկումներ կան, կարևոր փորձեր կան, որոնք մեր կենտրոնում հենց իրականացնում ենք այս մի քանի տարիների ընթացքում։ Իսկ ինչ պատճառներ են ընկած այս խնդրի հիմքում և որ գործոնները կարող են նպաստել դրա առաջացման։ Ինչպես նշեցի, շատ-շատ են խնդիրները, որոնք կարող են բերել ստոծանու սպազմերի, սկսած ձեր դիրքերից, նստակյաց կամ երկար ժամանակ կանգնած կամ կրացած ծանր շարժումներ, ինչ որ իրեր բարձրացնելը, մասնագիտական դիրքերը, ինչպես նաև լարվածությունը, մարսողական տրակտի խնդիրները, սրտի անբավարարությունը, տարբեր վիրահատություններ ու վնասվածքներ շատ հաճախ բերում են հենց ստոծանու աշխատանքի կցկողականության խանգարումների, անգամ ողնաշարային խնդիրները, նաև և օստեոխոնդրոզ կամ ճողվածքներ, ինչպես նաև կարող են լինել հորմոնալ դիսբալանսներ, սրանք ևս անմիջապես ազդում են։ Գլխուղեղից հետադարձ կապով մեր թափառող նյարդն է ազդում ստոծանու աշխատանքի վրա։ Սովորաբար պարանոցային այս C3-C4 ողերի հատվածից է նervավորում իջնում դեպի շնչառական մկան։ Այդ է պատճառը, որ դուք երկար այսպես ձգված եք, լարված եք կամ պարանոցը սեղմված է, դուք անընդհատ ունենում եք և սպազմ գլխի անոթներում և սպազմ շնչառական մկաններում։ Արդյունքում և սրտի անբավարարություն, և ճնշման տատանումներ, և գլխացավ, գլխապտույտներ կարող են առաջանալ, և իհարկե այդ ազդակները չեն հասնում նաև ներքին օրգաններ։
Երբ որ ստոցանին սպազմի մեջ է ընկնում, թուլանում է անգամ կոնքի խորոչի դիաֆրագման, որը նշեցի, որ կա մեզ մոտ, եւ արդեն ստորին հատվածում դուք կարող եք ունենալ ամիզապահություն կամ հակառակը դժվարամիզություն, իջեցումներ օրգանների, դեպի հոդեր, դեպի աճուկներ փոխանցիջներ։ Եւ ամենակարևորը, որ ես միշտ շատ եմ սիրում դրան անդրադառնալ, դա ավշային համակարգի ակտիվացումն է, որը հենց պետք է կատարի ստոցանին, եւ այս դեպքում այդ ավիշը վիրուսից բրոնխային, քիթկոկորթային լորձաթաղանթների այդ մնացորդները պետք է հոսեն ներսով, մաքրվեն, չի հոսում սպազմի ժամանակ։ Այդ առումով շատ կարևոր է նախ հասկանալ, ունեք ստոցանում սպազմ, թե չունեք։ Եթե իմ նշած խնդիրները կան, հեվոցներ, շնչարգելություններ, ինչ որ կերպ խեղտոցներ անգամ կոկորթում, բարնության ցավեր, թիկունքի ցավեր, կարող եք հասկանալ, որ հնարավոր է, որ խնդիր ունենք հենց ստոցանիական սպազմի հետ։ Իսկ սպազմերը հիմնականում հոգեբանական պատճառներով պայմանավորված են, թե կան նաև ուրիշ խնդիրներ։ Ինչպես նշեցի, ստրեսը այսօր համար առաջին խնդիրն է, բայց չենք մոռանում, որ այնքան օրգաններ են կապված ստոցանու աշխատանքի հետ, նրան համակցված, որ կարող են նաև ինչ-որ օրգանում խնդիրները ևս բերել ստոցանու սպազմի։ Նշեցի, ձեր դիրքերը, նստակյաց կենսակերպը, լարվածությունը, վատ մտքերը անգամ, սրանք բոլորը ավելի են լարում և շնչառության ռիթմն են փոխում, որի հետևանքով ստոցանին կիսատ է աշխատում, դուք շնչում եք վերևային, ստոցանին բոլորովին այդ գմբեթը կծկում չի ունենում, որի պատճառով և կարող է ավելորդ ճարպաշերտ կուտակվել և որովայնային աղեկներում վկնացություն առաջանալ, հորկապություններ կամ լուծ, այսքան այդ սպազմային վիճակներում հնարավոր է նաև աղիների աշխատանքը անմիջապես խախտվի։ Դրա արդյունքում դեպի գլուխ արյան հոսքն է վատանում, դեպի մկաններ հոսքն է վատանում, թուլանում եք, հոգնածություն եք զգում, թուլություն եք զգում, այսքան այն ամենը, ինչ որ կապում են ստոցանու խնդիրների հետ, նույն սիմպտոմներն են, ինչ որ օրինակ նևրոզները կամ օրինակ սիրտթոքային անբավարարությունները։ Նշեմ, որ այս վերջին տարիների այս վիրուսների հետևանքով էլ, քանի որ ավշային համակարգի ակտիվացումն է հենց կապված ստոցանու աշխատանքի հետ, միշտ ունենք կանգային վիճակներ ավշի, որը բերում է խոր խարտադրության, քրոնիկ, հազերի, քթից հոսքի, ալերգիկ ռինիկների։ Օրինակ, չեք պատկերացնի, որ վատ շնչելը ալերգիկ ռեակցիաները կապված է ստոցանու սպազմի հետ։ Իրականում դա լորձաթաղանթների այդ կապն է այդ կծկողական մեխանիզմի հետ և նյարդային սպազմերի հետ։ Այսինքն հոգեբանականը, ֆիզիկականը միշտ մեկը մեկին կարող են զուգակցել, իմունային համակարգի, ինֆեկցիոն հարուցիչների հետ զուգակցված բերել կանգային այդ այտուցային վիճակների ավշային համակարգում անմիջապես հենց ստոցանու հատակին, իսկ այստեղ գտնվում է ամենամեծ արևային հուսակը նյարդային, որը միշտ նևրոզատիպի, սրտխփոց, հևոց, վախ, տագնապ, այս նշաններն էլ կարող է առաջացնել ձեզ մոտ, և մյուս պատճառը դա թափառող նյարդն է, որը անցնում է վերևից դեպի ներքև հենց այս մկանի միջով, և բոլոր ներքին օրգանների կապը մեկը մյուսի հետ խախտվում է ավելի շատ այդ պարասիմպատիկ հանգստացնող ազդակի կորստով։ Իսկ ինչ միջոցներ եք դուք իրականացնում Aeroflex առողջական սպա կենտրոնում այս խնդրի վերացման համար։ Իրականում, քանի որ մենք հենց աշխատում ենք շնչառական տեխնիկաներով, բնականաբար տարիների վեր ուսումնասիրել ենք, ինչպես պետք է աշխատի ճիշտ վիճակում ստոցանին։ Այս շատ-շատերը ստոցանու սպազմը կարող են զգալ, եթե մատերով շոշափեն անմիջապես այս կողոսկրերի տակ։ Մի քիչ խորը սխմելով այսպես թույլ թողեք ու փորձեք խրվել մատերով մեջը։ Դուք կունենաք ինչ-որ ցավային ուժեղ զգացողություն ստոցանու տարբեր հատվածներում, ու դա կխոսի անգամ, թե որ օրգանում ունեք խնդիր։ Այ վիսցերալ մոսթեոպաթները, մասնագետները կարողանում են անմիջապես ձեռքերի սեղմումներով վարտորոշել, թե որ օրգանում ինչ խնդիր կա, ինչու է կապված ստոցանու հետ, և հենց այդ սեղմումներով էլ սկսում են հանել սպազմը։ Նաև մեր շնչառական վարժությունները, մենք ունենք տարբեր սպա պրոցեդուրաներ ապարատային, որոնք ավելի ռելաքսացիոն, հանգստացնող ազդեցություն են թողնում, և բնականաբար վարժությունները ամենակարևորն են, որպեսզի կրծքավանդակը լիարժեք բացվի, ողնաշարային խնդիրները վերանան, քանի որ նշեցի, մեկը մյուսի հետ կապված են, պարզ չէ, թե որն է սկզբից սկսվել, բայց հերթականությամբ մենք սկսում ենք կարգավորել բոլոր օղակները, թե մկանային, թե ստոցանիական, թե շնչառական և թե ներքին օրգանների։ Անգամ եթե կա գաստրիտ, գազավորում, վկնացություն, նրա խնդիրների լուծելն էլ է կապված ստոցանու հետ, կամ կերակրափողի ճողված, ռեֆլուքս, այրոցներ, վերանում կոկորթում, եւս կարգավորումը սկսում ենք հենց ստոցանու սպազմի վերացումից։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան, խնդիրը մանրամասն ներկայացնելու համար։
Իսկ մեր սիրելի հեռուստադիտողները, եթե ունեն վերանշված խնդիրներ, կարող են զանգահարել նշված հեռախոսահամարներով կամ միանալ Aeroflex-ի Facebook-յան էջին։ Եղեք առողջ։